Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արցախը հարցը պեցա, թա հասկանում են սաղ, թա Նիկոլը, թա Ալիևը ու թա մյուս տերությունները։ Անրի Վերնոյ, հայկական հիշողության ռեժիսյորը, Քյոնյա հայկական քաղաք Արսամեյան, թեզագտածոն է հայկական լեռնաշխարհում, մատաղ սերնդին հայի արժեհամակարգ դաստիարակելը կարևոր է։ Նարեկ Գևորգյանը ներկայացնական ալա Բոեմը ծրագիրը նվիրված Շարլ Ազնավուրին։ Քեմագյանին Արևմտյան Հայաստանը պետական տելևիզիոնին միացիք մեր վետերաններին։ Հասարակական գործիչ Նարինե Գաբրիելյանը նշում է, որ Արցախը հարցը շարունակում է մնալ պեց, քանի որ ընդեղ տեղի ունեցածը մարդկության դեմ ուղղված հանցագործությունա էթնիկ զտում։ Յուրանսել ավը Հայաստանի իշխանությունն են գիտակցաբար հանձնան Արցախը ու խոսում չեն ետրնալի իրավունքի մասին։ Նարինե Գաբրիելյանի համոզումով արցախցիք պիտի օգնություն ստանան ոչ թե խղճահարությունով, այլ իրանց ինքնությունը պահպանելի ու հասարակական կյանքում ներգրավելի հետի։ Արցախը հարցը պիտի շարունակի հանուն ետրնալի արժանապատվության կյանքի, ընդգծում է ինքը։ Անրի Վերնոյը ֆրանսիահայ կինոռեժիսոր այլ վերծնվալը 1920 թվին Թուրքիա ու մանկության տարիներին ընտանիքա փրկվալը հայերի ցեղասպանությունա տեղափոխվելա Ֆրանսիա։ Այդ փորձը տարալա յուրան արվեստին հիմքա։ 1950-ականներից Անրի Վերնոյը ճինանչումացեք բերալ գործնելավ Ժան-Պոլ Բելմոնդոյին, Ալեն Դելոնի ու Իվ Մոնտանինը հետ։ Յուրան հայտնի ֆիլմերն Մահ ուղիղ եթերում, Կիրակի դժոխքում ու հատկապես Մայրիկը նվիրված ցեղասպանությունը վերապրած հայ ընտանիքին։ Արքայական Կոմագենը թագավորության տարածքում վերը քյոհնա ժամանակներում կապելիս այլեր միջագետքը հայկական լեռնաշխարհին հետ հնագետնեն թեզա կարևոր բացահայտում են նրան։ Արդի Ադյամանի նահանգի Գերգեր գավառում Օյամնքլը շենին կողքին հայտնաբերվել է քյոհնա բնակավայր մեր թվարկությունից 4-րդ դարից։ Ըստ գիտնականների կարե պատկան է Արսամեա քաղաքին Կոմագենի քյոհնա կենտրոնները մինին վերը հիմնադրած ալալ հայ արքայազն Արսամեսը։ Հնագետնեն գտալ են քարե շինությունների հիմքեր, խաղողի ճզմիչներ, ջրամբարներ, աղացքարեր, վեր վկայում են զարգացած գյուղատնտեսության ու գինեգործության մասին։ Հայտնագործությունը փաստում է, որ շուրջ 1600 տարի առաջ այս տարածքում ծաղկելիս ալել գինեգործ համայնքը։ Գերգեր ամրոցը վեր պիցրանմա Եփրատի ափին ըստ հնագիտական վարկածների կապան է Արսամեային հետ, քյոհնա աղբյուրներում նկարագրվում է որպես ռազմավարական կենտրոն, վերը վերահսկելիս ալել միջագետքյո հայկական լեռնաշխարհի միջև գտնվող ճանապարհն են։ Այս գտածոն ևս մեծ հետ ապացուցում է, որ ներկայիս օկուպացված Արևմտյան Հայաստանը հարավարևելյան տարածքն են պատմականորեն ելել են հայկական լեռնաշխարհի բաղկացուցիչ մաս ու կրում են հայկական մշակութային ժառանգության անջնջելի հետքերը։ Հոկտեմբերի 17-ին Միհր ՀԿ-ի միասին զարգացման կենտրոնին սաները մասնակցալ են հայրենաճանաչողական այցի, այցելելով Շենգավիթ պատմահնագիտական թանգարան։ Խոխեքը ծանոթացան 6000-ամյա հնավայրին ու մասնակցան պեղումներին, խորապես տպավորված Հայաստանը հնագույն պատմությունավը։ Կազմակերպության հիմնադիր Գոռ Մանուկյանը ասել ա, Միհրին հիմնական առաքելությունն ա մատաղ սերնդին դաստիարակել հայի արժեհամակարգավ։ Ստի այցերը ոչ միայն գիտելիքներ են տամ, այլ նաև ձևավորում են ազգային ինքնագիտակցություն ու կապ հայրենիքին հետ, դարձնելով յուրաքանչյուր խոխի յուրան ժողովրդի արժանի շարունակող։ Ալեքսեյ Կոզլովի մոսկովյան ակումբի անդամ էթնո, ֆյուժն ու ջազ ոճի հայտնի հայ երաժիշտ երգիչ Նարեկ Գևորգյանը հոկտեմբերի 18-ին ներկայացնական ալա Բոեմը երաժշտական ծրագիրը նվիրված աշխարհահռչակ շանսոնյե Շարլ Ազնավուրին։ Երեկոյին վախտը հնչելու ստեղծագործությունը Ազնավուրը երգացանկան, ինչպես նաև այլ նշանավոր կատարողների բոհեմական բալլադներ լի քնարականությամբ, կրքավ ու ֆրանսիական շանսոնի մթնոլորտով։ Արևմտյան Հայաստանը տելևիզիոնին հավատարիմ մնալով իրան սկզբունքներին եշողներին շարունակում է անխափան գործը թեզամոտեցումներով։ Հունց արդեն գիտում ենք, մեր տելևիզիոնին ինքնագովազդավ չի զբաղվում։ Հիմնականում հեռարձակում է Արևմտյան Հայաստանը պատմության, նրա ներկա ապագայի մասին տեղեկատվություն, քաղաքական ու այլ ենթատեքստերով մի տարբեր խնդիրներ վերհանող լուրեր է թողարկում։ Արևմտյան Հայաստանը տելևիզիոնին գրանցալորեն ամենակարևոր նվաճումները մինը հրատարակելով Արևմտյան Հայաստան շաբաթաթերթը վերի նպատակն է պահպանել ու տարածել մեր պատմությունը, մշակույթն, ինքնությունը։ Մունք նաև թափանցիկ ու մատչելի ձևով ներկայացնում ենք Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովի այլ կառույցների քաղաքական զարգացումները։ Սիրելի հայրենակիցներ, ձեր քմեգավը մեր տելևիզիոնին հնարավորությունները ավելին ընդլայնում ու պնդանում, մունք միասին ենք ուժեղ։ Հայ վետերանների ու աջակցողների միավորում, ֆրանսիացի վետերանների ու հայկական ծագումով դիմադրողների միավորում։ Եթե 18-ից 70 տարեկան մի պատառ ազատ վախտոնի կարիք միանաք, հիշատակի պահապաններին պատիվ, հայրենիք, եղբայրություն։ Ձեր խնդիրն է իննական պաշտոնական արարողությունների վախտը պիտի Արևմտյան Հայաստանը դրոշը։ Հիշատակի պահապանեն իրանց նշանակալի ներկայությունովը պաշտոնական արարողություններին ու հիշատակի արարողություններին, որոնց մասնակցում են այլ կազմակերպությունները, ևս պատվում են այս հայ զինվորներին ու կամավորականներին, վեր 1916 թվից մինչև մեր օրերը իրանց կյանքը վտանգալն պաշտպանելը ֆիզիկական վտանգի տակ է գտնվող քաղաքացիական բնակչությանը։ Խնդրում ենք հապաղիկ վեճ կապվիք նախագահ Ժան Ղազարոսյանի հետ, լրացուցիչ տեղեկություններ ստանալի հետի։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ այսքան ենք պատրաստալ, սպասի ուշադրության հետ, պնդկացիք։